Շարունակվում է Երկրապահ կամավորականների միության գումարտակների մարտական հերթապահությունը։ 2020 թվականից սկսած ԵԿՄ գումարտակները մասնակցում են մարտական հերթապահությունների տարբեր ուղղություններով։ Պարբերաբար ավելանում է երկրապահ կամավորականների քանակը։ Արդեն մի քանի անգամ ավել թվականակով կամավորականներ են ուղևորվում սահմանագոտի, աջակցելով բանակին։ Պարոն հրամանատար, Երկրապահ կամավորական միության 5-րդ ռադիկային գումարտակը պատրաստ է մարտական հերթափոխին։ Գումարտակի հրամանատար Պողոնդապետ Խաչատրյան։ Երկրապահ 5-րդ գումարտակին ողջույն։ Ազատ։ Պարոն հրամանատար, 4-րդ գումարտակի 2-րդ վաշտը շարված է հերթափոխի համար։ Գումարտակի հրամանատար կապիտան Պետրոսյան։ 4-րդ գումարտակի 2-րդ վաշտի ողջույն։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանն անհատապես ծանոթանում է գրեթե բոլոր նորեկների հետ, ծանոթանում կամային, առողջական և մասնագիտական վիճակին։ Հրահանգավորում է գումարտակների, վաշտերի, դասակների հրամանատարներին, խստորեն շեշտել է կարգապահության վրա։ Մենք մեր ներկայությամբ մենք ապացուցենք մեր ազգին, որ մենք դեռ ունակ ենք ծառայելու, պատրաստ ենք հայրենիքի համար ամեն ինչ անենք, որպեսզի սահմանները լինեն անսասան, բարեհոգեբանական վիճակը անձնակազմի բարձր է, ծառայողական, բոլորս է պատրաստ ենք ծառայելու միջավայր։ Արդեն 4 տարի է, որ Երկրապահում եմ, ու ողջունում եմ բոլոր մեր նման տղեկը մեր հայրենիքի համար գործում են։ Դա նորմալ է, գոհ ենք ամեն ինչից։ Դիտասն ու 19-20 տարեկան մեր երեխեքը սերունդը որդենում են իրանց մեծ ավակ ընկերները հուսաթափ չեն եղել, իրանց կողքն են, մենակետի հերիք է փոփոխության համար։ Ավակ սերնդի շատ բաներ ենք սովորել, իրանցից ենք այս ամեն ինչը հասկացել, իմացել, տեսել, մենք էլ փորձում ենք շարունակենք իրանց գործը, ինչքան որ հնարավոր է, մի բան էլ ավելի երևի։ Մոտ մի տարի արդեն Երկրապահի հետ բարձրանում ենք դիրքը, կատարում ենք մարտական հերթապահություն, տրամադրություններս մարտական է, ոչ մի բանից չենք վախենում, դուխներս տեղն է, բոլոր անձնակազմն ոգիները բարձր, մարտական։ Երկրապահ կամավորականների միության գումարտակները պատրաստ են պաշտպանելու սահմանը, գիտակցելով իրենց առաքելության կարևորությունը։ Եղանակային ցանկացած պայմանները, դժվարություններն ու հնարավոր վտանգներն անտեսելով երկրապահները հաստատակամորը կանգնած են մեր հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Միան տևերի Սուրբ Քրիստոս ամեն, Հայր մեր, օրերքին սեզ, Սուրբ Եղիցի անունքով, եկեցվե արքայություն քով, Եղիցին կամքով, որպես ընկել եք եղել։ Ձեզ բարի ծառայություն եմ ցանկանում տեղի գալու, Թե ինչ արինք լուսաբացին, ես չեմ պատմի ոչ մի բան, հարցում արե Գանձասարից, նա է մեր վտանգ։ Մարտական հերթապահությունը ոչ միայն ծառայություն է, այլև անմնացորդ նվիրում հայրենիքին։ Մեզի ցուրտը չի խանգարում, մենք եկում ենք հերթափոխի, մարտական հոգի ունենք, Աստված սաղիս է։